Շատ ուղիղ ուզում եմ ձեզ հարցնել, դուք հարցեր ունեք 2018 իրադարձությունների մասին։ Իշխանափոխությունը շատ ծանր հետևանքների բերեց։ Իսկապես ծանր հետևանքներ, եւ համոզված եմ եւ Հանրապետական կուսակցության համար, եւ երրորդ նախագահի։ Ուստի ես մի վայրկյան կասկած չունեմ, որ շատ ծանր ընտանում այն ինչ որ եղել է։ Եւ հասկանում եմ, որ իրենք ունեն եւ պետք է ունենան իրենց բացատրությունը, թե ինչու էր այսպես։ Ես ունեմ իմ բացատրությունը, իմ պատկերացումը, թե ինչ կատարվեց այդ օրերի ժամանակ, որը այդքան էլ չի համընկնում հանրապետականների։ Իրենց մոտիվացիան ես հասկանում եմ, անկեղծ հասկանում եմ։ Համոզված եմ, որ սրտի խորքում ամեն մեկը ասում է, որ իմանայիք, որ վերջ սենց ա լինելու, այն ժամանակ մեզ ուրիշ ձևի կդրսևորեք։ Հիմա ինչ եղել, եղել։ Բայց նայեք, եղել է, փորձեմ ավելի բան, սենց բանաձևի տեսք տալ, հեղափոխության վտանգի պարագայում եղել է իշխանության փոխանցում, բայց հեղափոխության վտանգի առկայության պարագայում։